مشات سيدالي باجا نورت نالي عاصم باري لويس باري لويس سيدالي نالس باري لويس هلا زات نالس اسباهين قد نفو منك ام باكم ووش تخو هانوتسم باي چوتوف خو هانوتس هل كدنانك وغاكي تسانكاتسا تسانيو تسكسم باكي تسانيوش اس هموووطيون نونانك باتراستات باتراستيلو تسيتو الي هارتسيز نين شات خنتسام تسيتسام تسيك ووش شبوت جديد تشيز انك بالاك تشيستات فيل خنتسام ووش نيل تسيتسام إلانك أرتين تشوراتسلين اسور كهاواكيم أسام إنش بسام باهلوم باهلوم يوغا تختي ميج نوين إنك قيلقا خنتسام ووش نيل تسيتسام هارسجيلي نيرس إذاك تكون ننتيز لاف يرى هاتوك تشتخيل نرن شالوت نرن هاستات فل أمبس بور خمسن نوين يفسا باهلو أم يوغا تختي ميج باتاتلو أم يوغا تختي ميج هتو ورمن تسنمك إنش لاف انتيز أشناناين أنوش يغاناكم تبت يفسر مير مارزم جون اشتبات بايت سنوار چكا انش اي اصم باهلو ام يغاتختي ميج پاتاتات او زيب پاکانوف توپراكي ميج يته اونك چورس تخ تخته توپراك نير كاروغ اك نايف باتراستيل باهل ات تزيوف استيما سيالي نيرس اسكان شالوتي ماسين վերջնական տեսքի մասին դե համնել էլ չեմ ասում գրել էի որ կարելի է բոլոր համեմունքները աղացած լցնել իհարկե կարելի է ուղղակի ում մոտ որ տարբերակը կա այսքան է շարոցների մասին հիմա ուզում եմ ասեմ որ այսօր պատրաստում ենք մի հատ համով ունտի մեր տան սիրելի աղցաններից մեկը նուր ունեմ երեկ երեկոյան նստել եմ, նուրը մաքրել, նախա պատրաստել, որ աղցան պատրաստեմ ու աղցան անուշանենք, նուրը ունենք, հավը ունեմ, կտրտած, այսպես ասած, տեսակավորած, ովքեր ինձ հետևում են շատ շուտվանից, գիտեն, որ ես անմիջապես հավի ֆիլեն չեմ առնում, այսպիսի կրծքամիս եմ վերցնում, իհարկե կաշին հեռացնում եմ, բայց հարգելիներս ոսկորից իրան չեմ անջատում, որովհետև այսպես համեղա, ընտիրա ու շատ շատ ավելի հաճելի է, ինչ եմ անելու, եփելու եմ ընդամենը բահարով, աղով ու որից հետո ավելացնելու եմ մնացած բաղադրիչները, կասեմ թե ինչ ենք անում. Անցել է արդեն որոշակի ժամանակ, հարգելիներս, եփել եմ հավի միսը, սպասել, որ հովանամ, որից հետո թելթել եմ արել, այս վերջինն էլ, եկեք ձեր հետ միասին, հա, պատրաստենք, կարող եք անմիջապես, եթե քանակը շատ է, հարիչով էլ անեք, կարող եք ձեռքով, պատառաքաղով, ով ոնց կսիրի, ով ոնց կնախընտրի, մի անգամից սև պղպեղ մի քիչ կանեմ, այսպես, շատ քիչ, որից հետո երգիպտացով են, երևի թե ամբողջ երկը լսնա, այոն այս կանեմ, լավ կխարնեմ, այսպես,
Որից հետո նուր կաղամացնեմ, ակամ է վաստացվում, ու շատ շատ լավաստացվում, ես ես պես, ու կիչ է, մայոնես կանեմ, Եթե թթվասեր եք սիրում, թթվասերով էլ նույնը կարող եք անել, ասեմ ձեզ շատ համեղ և յուրահատուկ աղցանը, պարս հարմար, բոլորիս հասանելի, արդյունքն էլ շատ գովացնող։ Նայեք, որ համտեսքն ախորժելի, համերն է շատ, մեկը մյուսին լրացնող, ոստեղ ուղակի չեմ նկատել, ինչ եմ անում, մի անգամից տեղափոխում եմ մատուցման ափսը, Եվ մատուց համտեսանենք և այել։ Ես քանը սիրելիներ ես, հուսով եմ հավանեցիք, հավանելու դեպքում լայք եք, բաժանորդագրվեք, կեղեցիկ գրառումներ արեք, քանի որ իմ համար շատ հաճելի և ակնահաճոյա լինում, երբ որ կարդում եմ ձեր կեղեցիկ գրառումները։ Իսկ այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ համեղ բաղադրատոմսերով։